Ազատությունում է օպերային երգչուհի Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանը, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Այժմյան դարը իրողությունը չհաշված, բայց որպես կանոն այսօր դուք ընդունում եք շնորհավորանքներ, նկատի ունեմ մարտի 8-ը, համարում եք տոն։ Հայաստանում, այո, ընդունում եմ շնորհավորանքներ, շնորհակալություն։ Ես ճիշտ ասած հետ եմ վարժվել այս տոնից, որովհետև Եվրոպայում որպես այդպիսին տոն չկա, իհարկե նշում են կանանց միջազգային օր, բայց դա աշխատանքային օր է և սովորական օրերից մեկն է։ Եթե նշանավորվում էլ է, ապա եթե չեմ սխալվում, ցույցերով, երթերով եւ այլն։ Այո, իմ կանանց իրավունքների պաշտպաններն են դուրս գալիս եւ այլն, բայց առանձնապես դա որպես տոն չի նշվում։ Այստեղ մեծ շատ վառ հիշողություններ ունեմ մանկության, ինչպես էինք նշում, երկար ժամանակ պատրաստվում էինք մայրիկներին, մեր սիրելի ուսուցչուհիներին շնորհավորելու։ Տոնը մնում է տոն, իհարկե մեզ մոտ, մեր երկրում այդքան շատ չեն տոները, ես որ լավ է որ նշվում է, այո։ Ես առաջարկում եմ մեր զրույցը սկսել այն հազարավոր կանանց հիշելով, որոնք գուցե նույնիսկ չընդունելով այս տոնը հաստատ այսօր կուզեին ստանալ շնորհավորանքներ իրենց որդիներից, ամուսիններից, եղբայրներից, թոռներից, որ իրենց մենակ չզգան այսօր ձեր խոսքը։ Մինչև գետին խոնարհվում եմ իրենց առջև, այդ կանանց առջև, մայրերի, քույրերի, որդեկորուս մայրերի հիմնականում և գիտեմ, որ իրենք այսօր ամենաշատը կուզենային ստանալ շնորհավորանքներ իրենց որդիներից, փոքրիկ հաղորդագրության տեսքով, զանգահարության տեսքով և չգիտեմ, ինչպիսի մխիթարության խոսքեր կարող եմ ասել իրենց, բայց ուղղակի հիանում եմ իրենց համբերության, իրենց արժանապատվությամբ, ինչպիսի հերոսությամբ, նրանք էլ են հերոսներ իմ կարծիքով, ինչպիսի հերոսությամբ են տանում իրենց վիշտը, որովհետև ես նույնպես ունեմ մտերիմներ, հարազատներ, որոնք կորցրել են իրենց զավակներին և ամեն օր տեսնում եմ, թե որքան է, թվում է, թե ժամանակը պետք մեղմացներ ցավը, բայց պատկերացրեք, ճիշտ հակառակն է։ Մենք անպայման կխոսենք կանանց մասին, մինչև դա գալով պատերազմի հետևանքներին, Տիկին Պապյան, դուք տեսնում եք իրավիճակը կայունացնող, մթնոլորտն առաջացնող նախադրյալներ, գուցե քայլեր, ասենք օրինակ արտահերթ ընտրություններ է առաջարկվում, կա այդ մասին խոսակցություն։ Գիտեք, ինձ թվում էր, որ պատերազմի այդ դաժան հարվածները մեզ պիտի սթափեցնեին հիմնականում կառավարությանը և պիտի կոնկրետ քայլեր ձեռնարկվեին մեր այս վիճակից դուրս գալու համար, ցավոք սրտի ես դա չեմ տեսնում, իրական, իրատեսական ոչինչ գրեթե չի արվում, հակառակը կան ինչ-որ ցույցեր, միտինգներ եւ այլն եւ այլն, սա հարցի լուծման ձև չէ, իհարկե պիտի լինեն արտահերց խորհրդանական ընտրություններ եւ պարտության խորհրդանիշը, պարտության սիմվոլը պիտի հեռանա, որպեսզի մենք սկսենք նոր էջից։ Դուք նկատի ունեք, որ նա նույնիսկ չհավակնի հաջորդ պաշտոնից քիչ առաջ դրվի։ Այո, այո, ես պիտի խնդրեմ, աղաչեմ, որպես հայ մայր կին երկչուհի, քաղաքացի, որ նա հեռանա, թող լինի տղամարդ այսօր և լսի իմ խոսքը և հեռանա։ Տիկին Պապյան, դուք չհամաձայն չեք, որ նա այնուամենայնիվ ունի մեծ թվով աջակիցներ և հիմա նրանք կարող են ասել, մի ասեք մի վարչապետին հարցի։ Թող ասեն, թող ասեն, ես ասում եմ այսօր տրված է ինձ այս հնարավորությունը, ես ասում եմ իմ կողմից, չգիտեմ, ես գիտեմ նաև ինչու համար են թերևս այդքան շատ այդ համակիրները, նրանք վախ ունեն, որ նախկինները չվերադառնան, ես դա կիսում եմ այդ մտահոգությունը, բայց չեմ կարող պատկերացնել, չեմ կարող համաձայնել մեր ժողովրդի հետ, որ նրանք մինչև այսօր համաձայն են, որ նա մնա, նա պիտի հեռանա և գիտեք, այդ զգացողությամբ ապրելը ես չեմ կարող պատկերացնել, ինչպես պիտի շարունակի ապրել, որովհետև նորից եմ ասում, նա այսօր մեր պարտության բոլոր տեսակի բաց թողումների խորհրդանիշը դարձավ,
ցավալի է, թերևս իր համար լավ է, ինչ որ մի բանի խորհրդանիշ լինել, չգիտեմ։ Մյուս կողմից արդյոք ընտրությունները չեն, որ կտան բոլոր այս հարցերի մեղադրանքների պատասխանները եւ ոչ թե հրաապարակների մարդաշատությունը մրցելը։ Այդ դեպքում ինչու չգնալ թեկուզ իր օրոք քվեարկության եւ եթե դուք ճիշտ եք չեն ընտրի մարդիկ իրեն։ Դե թող արդեն 4 ամիս անցել է պատերազմի ավարտից եւ պիտի կոնկրետ քայլեր ձեռք առնեն եւ որքան հնարավոր է արագացնեն այս ընթացքը։ Դուք կհամաձայնեիք, որ այս ողբերգության պատճառներից է նաև տասնամյակի ելք ասած պատերազմի օրերի քարոշչությունը, որ մեր դեմ խաղ չկա, խելոք չմնան Բաքու կմտնենք, ոչ մի խոսք փոխզիջումների մասին տասնամյակներ։ Համաձայն եմ, մեր բոլոր սխալների համագումարն է, հանրագումարն է, պարզապես այդ սխալների տակ հաստագրություն եւ իր ստորագրությունը թողել է մի մարդ, որը կարող էր, իմ կարծիքով կարող էր խուսափել այս ողբերգությունից, այս չափերի հասնող ողբերգությունից, այլապես իհարկե մենք շատ սխալներ ունենք եւ շարունակում ենք այսօր նաեւ մեր սխալները։ Երբ ասում եք կարող էր, նկատի ունեք օրինակ ժամանակին կանգ առնել դիտի դեպի։ Այո, կանգ առնել, չսկսել, այնպես անել, որ սա տեղի չունենար, կամ ուղղակի ժողովրդին բաց տեքստով ասեր, գիտեք, այդ ստերի եւ ինչ-որ ճակերտների մեջ շարունակվող, որը նաեւ այսօր շարունակվում է, այսօր մենք անընդհատ լսում ենք եւ դա շատ անհանգստացնող է ինձ կոնկրետ, ես լսում եմ, որ հիմա մեր թշնամին ուրեմն հավակնություններ ունի արդեն Տավուշի շրջան, Սյունիք, Զանգեզուր, գիտեք, սա հալեցնող, մաշեցնող գործառույթներ են, սրանք պետք է բաց տեքստով ասեն մեզ, ինչ է մեզ սպասվում, որպեսզի մենք կարողանանք ինքներս էլ հոգեբանորեն պատրաստվել եւ պատրաստ լինել, բայց ամենօրյա այս չափաբաժնին հնարավոր չէ դիմանալ, հավատացեք։ Բայց մի կողմից համաձայն չեք, որ այդ չափաբաժինը նաև կեղծ լրատվությունը, միտումնավոր հրահրող տրամադրություններն են։ Ես ինչպես հասկանամ, որն է կեղծ լրատվությունը, որը ճիշտ լրատվությունը, սա էլ պետք է առաջնահերթ լուծվի այս խնդիրը, եւ այդ լրատվության դաշտը պետք է մաքրել, նաեւ ինչպես շատ ուրիշ դաշտեր, եւ պետք է գործ անել։ Մենք անդադար սպասում ենք եւ ինչոր չգիտեմ ինչ ենք սպասում։ Տիկին Պապյան, պատերազմը կանգնեցնելու կամ չսկսելու գինը կարող էր լինել տարածքների վերադարձը, բայց հրապարակներից, էկրաններից մեզ ասում էին ոչ մի թիս հող։ Կարելի էր մարդկանց հակառակը համոզել, կամ եթե նորից եմ ասում, անկեղծ բաց խոսք ասվեր, թե ինչ ունենք, եւ ինչ էր մեզ սպասվում, ես չեմ կարծում, որ մեր կորուստները շատ ավելին լինեին, քան ինչ որ ունենք այսօր, սա անդառնալի, սա վերջին 100 ամյակի ընթացքում տեղի ունեցած ամենասարսափելի ողբերգությունն էր, սա իմ անձնական ողբերգությունն է։ Այնուամենայնիվ կասեիք, ասենք ափսոսանքի զղջման խոսքեր, որ 2018-ի իրադարձություններին սա տարել եք, աջակցել եք, բեմեք բարձրացել, թե չեք կապի մեկը մյուսի հետ։ Ես ոչ մի վարկյան չեմ ափսոսում, որ բարձրացել եմ բեմ, ես նորից կբարձրանայի, եթե այսօր հետ տանեինք այդ ժամանակահատվածը։ Եվ այդ համակարգի դեմ լիներ պայքարը։ Պարզապես ուզում էի, որ նախկինները հեռանան եւ մենք նոր էջ բացվի մեզ համար, ես համոզված էի, որ բացարձակապես այդ էներգիան, որ կար այդ հրապարակում, ես երկու անգամ մասնավոր եկա Վիեննայից, որպեսզի կանգնեմ այդ հրապարակում, զգամ այդ ժողովրդի շունչը, այդ դրական էներգիան, եւ որովհետեւ հնարավոր չէր այլևս նստել այդ համակարգչի մոտ, եւ ոչ մի վարկյան չեմ ափսոսում, բայց եթե ես իմանայի, որ այսպիսի վախճան պիտի ունենար, իհարկե ոչ ոք չէր կարող, ամենավատ երազում չէի կարող պատկերացնել, որ սա այսպես կվերջանա։ Կանխատեսումը շատ շնորհակալ գործ չէ, բայց այնուամենայնիվ ձեր գնահատմամբ, ասենք, արդար քվեարկության դեպքում նախկինները շանս ունեն։
Ես շատ պիտի ուզենայի, որ չունենան շանս, չեմ կարող ասել, ունեն թե չունեն, բայց կարծում եմ ինչպես, որ հիմա հետևում ենք, տեսնում ենք, այդ վախը ժողովրդի, որ նրանք կվերադառնան, կարծում եմ, որ շատ չունեն, բայց երբեք մի ասա երբեք, հիմա մանավանդ 2018-ից հետո ես մի փոքր կզգուշանամ կանխատեսումներ անել, բայց նորից եմ կրկնում, շատ պիտի ուզենայի, որ չլինեին, այդ էջը փակված է արդեն, մենք պիտի գնանք դեպի նոր, ազատ ընտրություններ և պիտի մեզ հիմա կառավարեն առողջ ուժերը և երիտասարդները, նրանք, ովքեր որ կանգնած են եղել առաջնագծում, նրանք, ովքեր կռիվ են տվել մահվան և կյանքի հետ, ինձ թվում է, որ նրանք շատ լավ կիմանան մեր հողի գինը։ Վերադառնալով այսօրվա խորհրդին, դուք շատ տարբեր կանանց եք մարմնավորել, Այդայից մինչև Նորմա, մեր կեղծկուհի Անուշին, ձեզ համար ընդունելի է, որ ժամանակակից աշխարհում կնոջը մարդուն ազգային դիմագծով են առանձնացնում, ընդգծում, ասենք, ասում են հայկին ուրիշ է։ Դա ցանկություն է, ինձ թվում է, որ դա ինչ-որ մի խորհրդանիշ է հայկին ասածը, հայկինը բոլոր կանանց նման կին է, իհարկե, ես շատ պիտի ուզենայի, որ հայկինը գնահատված լիներ ամբողջովին, որովհետև նրա տարած տարապանքները և նրա ազատության, եթե ունի այդպիսին, դրա գինն էլ տարբերվում է եվրոպացի կանանցից և այն առաքելությունը, որ ունի հայկինը, իհարկե տարբերվում է մինչև այսօր, ես կուզենայի, որ նրանք մի քիչ ձերբազատվեին, դա մեր տղամարդկանց մեղքով չասեմ, բայց իրենց է պատկանում այդ առաքելությունը, որ իրենք կարողանան ազատեն մեր կանանց մի փոքր, հոգսերը թեթևացնեն և կարողանան գնահատել, իսկապես գնահատել, գնահատել ոչ թե ծաղիկներ նվիրելով կամ թանկարժեք նվերներով, այլ իրենց գնահատելով ամեն օր։ Եվ պիտի ասեմ, որ եթե թույլ կտաք, գիտեք, ինձ համար շատ ցավալի է այս օրերին տեսնել, շարունակ, ես արդեն հոկտեմբեր ամսից չեմ դադարում մասնակցություն ունենալ բոլոր տեսակի հոգեհանգստների, հանգստյան արարողությունների և ուրեմն հուղարկավորությունների և պիտի ասեմ, որ այս ծաղիկների ուրեմն ահագնացող և աջող, այսպես նույնիսկ կարող եմ ասել բարգավաճող բիզնեսին, մենք պիտք է մի քիչ նվազեցնենք այս մշակույթը, որովհետև գիտեք ինչ կարելի է մեկ ծաղիկով, մեկ ջերմ խոսքով ավելին ասել, քան հարյուրավոր վարդերով կարելի է այդ ծաղկեպնջերի փոխարեն նվիրել գիրք, կնոջը նվիրել քաղցրավենիք կամ պարզապես մի խոսք, ինձ թվում է այս մշակույթը պետք է փոխվի։ Կներեք, նրանց այն բոլոր կանանց ներողություն եմ խնդրում, ովքեր սիրում են ծաղիկներ նվեր ստանալ։ Ծեծը, բռնությունը, հոգեբանական ճնշումները, որքան էլ ասեն չափազանցություն է, համատարած չէ, բայց այդպիսի ահազանգեր անընդհատ ստացվում են, Տիկին Պապյան, ինչպես հաղթահարել է այդ ամոթը և խոսել դրա մասին, որովհետև երևի շատերը չհավատան, որ այս տարում, երբ կա ինտերնետ, Facebook, կանայք կարող է լռեն, տանը բռնության ենթարկվեն և լռեն ամաչեն ասել այդ մասին։ Այդ երևույթը կա, իհարկե, այդ երևույթը միայն Հայաստանում չէ, շատ երկրներում կան, որտեղ կանայք բռնության են ենթարկում, սա իհարկե շատ պախարակելի երևույթ է, մեր հայկանանց կարծեմ հիմական կազմակերպություններ, պետք է ուղղակի գիտեք ինչ միայն այդ կազմակերպությունները չեն, կան նաև այդ հարևաններ, բարեկամներ, ծնողներ, որոնք առաջնահերթ կարծեմ, որ այդ կանանց ծնողները երիտասարդ աղջիկների ծնողներն են, նրանց ստիպում, որպիսի լռեն, այո, այո, նրանց հետ պետք է կարծում եմ աշխատել, բայց բացարձակապես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է աշխատել, դա գիտեք նաև գալիս է թշվառությունից, գալիս է տնտեսական սուղ պայմաններից, հիմնականում այդ բոլոր տեսակի գշտությունները լինում են ինչ-որ բանի պակասության հետևանքով, եթե ընտանիքը ունի պարտքեր, ընտանիքը ունի, չգիտեմ, վատ կենցաղային պայմաններ և այլն, եթե կառավարությունը, մեր պետությունը հանձն առնի իր քաղաքացիներին ավելի լավ կյանք
պարգևելու, նրանց կյանքը մի փոքր դժվարությունները թեթևացնելու, դա նույնպես ինձ թվում է կնվազի։ Միայն սոցիալականն է պատճառը ձեր նշած, որ շատ է գերակշռում կենցաղը, ճաշեփել, լվացքանել, ասենք կարծես ուրիշ ոչինչ չի կատարվում, տպավորություն է, որ իրենք էլ իրենց չեն գնահատում, Տիկին Պապյան։ Կանահեք։ Չեմ կարծում, որ իրենք իրենց չեն գնահատում, պարզապես տղամարդիկ կան, որոնք ինքնահաստատվելու խնդիր ունեն և իրենց կնոջ հանդեպ բռնություն, կնոջը բռնության ենթարկվելով ինքնահաստատվում են, այդպիսի տղամարդիկ կան, նրանք փողոցում են, անպայման չի, որ ծեծեն իրենց կնոջը, բայց օրինակ ասենք մեքենայով երբեք ես ճանապարհ չեն տա, կանցնեն կարմիր լույսի տակով, սա էլ է բռնության ձև։ Կակ այդ գործում ճաշեփել եւ այլն, ես իհարկե բոլորովին չի խանգարում, եթե ժամանակ ունենում եմ, սիրով միշտ պատրաստել եմ, կարծում եմ, որ սա բեռնաթափվելու և լիցքաթափվելու լավագույն միջոցներից մեկն է և այն կերակուրը, որ պատրաստվում է տանը, մոր ձեռքով, դա ոչ մի խանութից կամ ռեստորանից գնված ճաշին չի կարող փոխարինել։ Տիկին Պապյան, նաև երևի թե վատ ավանդույթը, որ ամեն ինչ փորձում են այսպես ավանդականի տակ անցկացնել, ասենք չեն ամուսնանում, ուրեմն չպիտի էլ մայրանան, ամոթ է, խարան է, կամ ասենք չամուսնացողներին գիտեք այդ տանը մնացածի պիտակն են փակցնում, այս կանանց ինչ կասեիք։ Այս կանանց կասեի, որ դուրս կան այդ կարծրատիպերից, դա հայ ավանդույթ չի, բոլորովին դա հայ ավանդույթ չի և պետք է, նորից եմ ասում, սա պիտի նաև մեր կառավարությունը, մեր պետությունը պիտի օգնի այդ կանանց, որոնք մայր չեն, բայց շատ են ցանկանում երեխա ունենալ, մայրանալ, նրանց էլ պետք է պայմաններ ստեղծել, որպեսզի բոլոր կանայք ունենան այդ հնարավորությունը, դա գիտեք շատ նեղմտություն է այսօր մտածել, որ առանց ամուսնու, այսինքն առանց ամուսնացած լինելու չի կարելի երեխա ունենալ, երեխա ունենալը դա ամենամեծ երջանկությունն է և կնոջ ամենամեծ դերակատարությունն է, ես ցանկանում եմ հատկապես պատերազմից հետո, հատկապես մեր այսպիսի ահռելի թվով երիտասարդ տղաներ կորցնելուց հետո յուրաքանչյուր կին մտածի, եթե հնարավորություն ունի անպայման մայրանա, որպեսզի մենք կարողանանք ինչ որ ձևով լրացնել այդ մեր կորուստները, նաև այդ իմաստով կասեմ։ Սրա շարունակությունը թերևս նաև աղջիկ երեխաներից ազատվելն է սեռով պայմանավորված հղիության ընդհատումները, որը դեռ ակտուալ է Հայաստանում, կա տխուր վիճակագրություն, երևի թե միայն օրենքով հնարավոր չի, չէ՞, սրա դեմ պայքարել, եթե… Գիտեք ինչ, ես ձեզ մի բան պիտի ասեմ, ես պատերազմից հետո սկսեցի մտածել այդ մասին, որ հավատը կա և սա անպայման եկեղեցու հետ պետք չէ կապել կամ կրոնական ինչ-որ հավատ, բայց յուրաքանչյուր մարդ ներքուստ ունի հավատ։ Ես առաջինը, որ իմ միտքը եկավ այս մեր ահռելի թվով տղաների կորուստից հետո, ես մտածեցի, որ թերևս մեր ազգին սա նաև պատիժ էր այդ ձեր ասած սեռով պայմանավորված ծնունդների, թերևս մի, այո, թերևս մի ինչ-որ ձայն ասաց, որ մեզ հուշեց, թերևս, որ եթե այդքան աղջիկներ դուք սպանեցիք, ճակերտավոր խնդրեմ, այսքան տղաներ դրանց դիմաց, ես ահավոր մի բան եմ ասում, սարսափելի, բայց այդ միտքը ինձ եկել է, այսինքն ես այդ իսկապես դա ինձ հանգիստ չի տալիս մինչև այսօր և թող այն կանայք, որոնք իսկապես ոչնչացնում են այդ չծնված աղջիկ երեխաներին, թող մտածեն դրա մասին, որ կա ինչ-որ մի գերբնական ուժ, որը իրենց հետևում է։ Ես չեմ փորձում փաթաթել իմ կարծիքը, բայց ես ունեմ այդ զգացողությունը ներքուստ։ Ստացվում է այդ շփումը, կոնտակտը որդի կորուստ մայրերի հետ, դուք ասացիք, որ գնում եք հոգի հանգիստ հուղարկավորություն։ Ստացվում է, այո, և պիտի ասեմ, որ այդ մայրերի ամենաթույլը ես եմ նրանց կողքին, որովհետև այդ հոգու ուժը, այդ ոգու ուժը և այդ
Ich glaube, es ist Arjanabad, wo zu einer Inspektion irgend gerum, irgend zwischte. Yes, chem karoch da batsatrel barerov. Yes, ich glaube, es aberagem darzel arten. Եվ ամիսներ շարունակ գրեթե չեմ կարողանում քնել, բայց իրենք ինձ ուր են տալիս, պատկերացրեք։ Տիկին Պապյան, անգամ այս իրավիճակում դուք այնուամենայնիվ Հայաստանում հաստատվելու ձեր մտադրությունից չեք հրաժարվել։ Բոլորովին։ Ես հիմա շատ հանգիստ եմ, որ այստեղ եմ, չեմ կարող պատկերացնել, եթե այստեղ չլինեի, դա էլ դրա մեջ էլ եմ ինչ-որ նախախնամություն տեսնում, երևի հենց այս պահին ես պիտի վերադառնայի, որովհետև եթե ես հետևեի այս բոլոր իրադարձություններին դրսից, չեմ կարող պատկերացնել ինչ վիճակում կլինեի, ես այստեղ եմ և պատկերացրեք այստեղ, չնայած դժվար է, չնայած ծանր է, չնայած այս անտանելի ցավին, բայց այստեղ ապրում կա։ Կա ապրում և կա, ուրեմն, ես ունեմ շատ մեծ համախոհներ, ունեմ անթիվ անհամար բարեկամներ և չտեսնված մարդիկ, ստեղծարար մարդիկ, որոնց հետ հանդիպումը ինձ ուղղակի կյանք է տալիս և ապրելու իմաստ և շատ իսկապես չեմ ասի ուրախ եմ, բայց հանգիստ եմ, որ այստեղ եմ։ Եվ նաև ուսանողների հետ եք աշխատում, պիտի խնդրեմ ես զրույցի վերջաբանում այս մասին, կոնսերվատորիայում, եթե չեմ սխալվում։ Այո, ես տանձնեցի կոնսերվատորիայի օպերային ստուդիայի գեղարվեստական ղեկավարի պարտականությունը և պիտի ասեմ, որ ամենալավ իսկապես տեղը, որտեղ որը կարող էր ինձ համար կանխատեսված լիներ, իսկապես դա է, որովհետև ես պիտի աշխատում եմ, սկսել եմ արդել աշխատել երիտասարդների հետ, մենք ունենք հրաշալի երգիչներ, այնպիսի տաղանդներ չեք կարող պատկերացնել, գալիս են մեկը մյուսի հետևից, անթիվ, անհամար, և նրանց ուղղորդելը, նրանց հետ շփվելը, ինձ թվում է, որ ամենամեծ երջանկությունն է և ես իսկապես հիմա մենք ունենք շատ մեծ ծրագրեր և կարծում եմ, որ նրանց բեմ բարձրացնելու, այո, հիմա հաջորդիվ պիտի ուրեմն բեմադրենք Գլուկի Օրփեոս օպերան, Օրփեոս և Էվրիդիկան, դա Երևանում, Հայաստանում երբևիցե չի բեմադրվել, դա բարոկ օպերա է և կարծում եմ, որ այսօր մեր ժողովրդին պետք է այդպիսի երաժշտություն հանդարտեցնող, հանգստացնող և որը նաև ունի երջանիկ ավարտ, որը միշտ չէ պատահում օպերաներում և հուսով եմ, որ և այդ բեմադրության մեջ ներգրավված են մեր հայազգի արվեստագետներ, ռեժիսոր, նկարիչ, որոնք պիտի գան, այսօր աշխատում են արտասահմանում, այս ձևով, այս միջոցով ես պիտի բոլորին կանչեմ Հայաստան, որպեսզի մենք հավաքվենք այստեղ միասին և իրենք ստեղծեն յուրաքանչյուրը իր միջավայր, եթե ոչ հիմնական գոնե ժամանակավոր կան և այսպիսով կարողանանք վերադարձնել մեր երկրի երբեմնի լավ ավանդույթները և առաջարվենք։ Իսկ դուք պատրաստ եք բեմ բարձրանալ, եթե չեմ սխալում, անցած տարվա համերգը վարակի պատճառով հետաձգվել պիտի, որ այսօր են լիներ, եթե ճիշտ եմ հիշում։ Այո, ճիշտ եք ասում, ես մենք ունեինք ծրագիր մեկ տարի առաջվա, դա ուժի մեջ է, ես հիմա ավելի երևի քիչ կերկեմ, որովհետև ես 37 տարի երկեցի, ես իմ երկը երկել եմ, հիմա եթե առիթներ լինեն 1-2 կարելի այդպես որպես ելույթ, որպես ողջույն, բայց հիմնականում ես պիտի ազատեմ ճանապարհը երիտասարդների համար, որովհետև ամեն ինչ մի օր ավարտվում է։ Նորից շնորհակալ եմ ազատություն ընկալելու համար մեր զրուցակիցներ Հասմիկ Պապյանը, օպերային երգչուհի, Հայաստանի ժողովրդական արտիստ։